իրավական շաբաթ։ Քաղաքացիական դատավարության օրենսգրքում կատարված փոփոխությունների արդյունքում վճռաբեկ բողոք կարող են ներկայացնել միայն փաստաբանները։ Հունիսի 10-ից ուժի մեջ մտած այս նորմը մասնագետները դրական են գնահատում, սակայն չեն մոռանում անդրադառնալ հայաստանյան իրականության և հասարակության սոցիալ-տնտեսական վիճակին։ Այդ ինստիտուտը նորմալ օրինական ինստիտուտ է, ողջամտությունը դրա կա ինստիտուցիոնալ առումով, ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Այլ արդյոք թե Հայաստանում որքանով այն աշխատի։ Փաստաբան Գևորգ Գյոզելյանի դիտարկմամբ ներկա դատական համակարգում եւ մասնավորապես վճռաբեկ դատարանի ներկա մակարդակում այդ ինստիտուտը չի աշխատելու։ Վճռաբեկ դատարան նախարարին պետք է դառնա պրոֆեսիոնալ, որից հետո պրոֆեսիոնալ բողոքներ բերեն։ Միջտեր դատական դեպարտամենտի միջազգային համագործակցության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Արսեն Բաբայանը կատարված փոփոխությունը դրական է համարում, հաշվի առնելով նաեւ վճռաբեկ դատարանի դերն ու նշանակությունը։ Վճռաբեկ դատարանը փաստորեն ապահովում է օրենքների միատեսակ կիրառությունը եւ իրավունքի զարգացումը։ Այս առումով բնականաբար բողոքները նաեւ պետք է լինեն գրագետ, որպեսզի վճռաբեկ դատարանը հնարավորություն ունենա իր լիազորությունները իրականացնել ամբողջությամբ եւ օբյեկտիվորեն։ Վճռաբեկ դատարանը դեռևս չունի այդ պրոֆեսիոնալի մակարդակը։ Ասեմ ավելին, շատ ստորադաս դատարանի դատական ակտեր շատ ավելի վերլուծությունը ավելի համապարփակ է, ավելի պրոֆեսիոնալ է, քան վճռաբեկ դատարանի այսպես կոչված չակերտավոր ասած նախատեպերը, որը շատ ժամանակ հակասում են իրար եւ դա ակնհայտ փաստ է։ Փաստաբան Հովանես Վարդանյանի կարծիքով ցանկացած խնդիր պետք է երկկողմանի դիտարկել։ Հաճախ քաղաքացիները զուտ դատավարական ժամկետներ ձգձգելու համար չարաշահում են վճռաբեկ բողոք բերելու իրենց իրավունքը, արդյունքում բերվում են ակնհայտ անհիմն բողոքներ։ Այս տեսանկյունից կատարված փոփոխությունը մասնագետը դրական է համարում։ Եթե նայենք մեր պրակտիկայում, մեր գործնական այսօր առօրյայում Հայաստանի Հանրապետությունում, գիտեք ոնց, ժողովուրդը այն տնտեսական, այն սոցիալական կարգավիճակում չէ իմ կարծիքով, որպեսզի բոլորը հնարավորություն ունենան դիմել վճռաբեկ դատարան, վճռաբեկ բողոքներ բերելու համար հենց անձամբ փաստաբաններին։ Իսկ վճռաբեկ բողոքներ բերելու համար կարծում եմ, որ ոչ բոլոր փաստաբանները նույնիսկ այսօր կարող են վճռաբեկ որակյալ վճռաբեկ բողոքներ բերել, ուստի նրանց ծառայություններն էլ նաև բավականին թանկ արժեն և այսօր շատ անձանց քաղաքացիների շատ լայն շերտերի համար նույնիսկ հասանելի չեն։ Գևորգ Գյոզալյանի համոզմամբ հանրային պաշտպանի գրասենյակը սոցիալապես անապահով խավի խնդիրը լուծում է։ Հանրային պաշտպանի գրասենյակին տվեցինք նաև քաղաքացիական գործերով անվճար հեռավորական օգնություն տրամադրելու հնարավորություն։ Այսպես առումով այդ սոցիալական խավը, որը կա, այդ անապահով սոցիալական խավը, կարծես թե խնդիր պետք է չունենա, որովհետև նա կարող է գնալ եւ հանրային պաշտպանի գրասենյակի միջոցով դիմել դատարան։ Հովանես Վարդանյանը չբացառեց այն հանգամանքը, որ երբեմն քաղաքացիներն ունեն համապատասխան իրավական գիտելիքներ վճռաբեկ բողոքներ գրելու համար։ Այս պարագայում քաղաքացու պաշտպան ության իրավունքն է սահմանափակվում։ Չեմ կարծում սահմանափակի, որովհետև ըստ էության անհրաժեշտ երկու ացյանը ապահովված է ամբողջությամբ առաջին ացյանի եւ վերականաչ, այսինքն ըստ էության արդարադատությունը իրականացվում է առաջին ացյանում եւ ստուգող մարմինը վերականաչ ացյանը նույնպես ստուգումը իրականացնում է։ Երրորդ ացյանը երկրների համար դրանք հայացողական ացյաններ են։ Ըստ Արսեն Բաբայանի վճռաբեկ դատարան պետք է դիմել միայն ծայրահեղ դեպքերում, վստահ է, որ այկյալ վճռաբեկ բողոքները կնպաստեն պրոֆեսիոնալ նախադեպային որոշումների հրապարակմանը։ Արդյոք այս նորմը ևս հակասահմանադրական կճանաչվի, ինչպես նախկինում հակասահմանադրական ճանաչվեց արտոնագրված փաստաբանի ինստիտուտը, մասնագետները հարցի վերաբերյալ տարակարծիք են։ Համանադրական դատարանը 765 որոշմամբ հստակ վերլուծեց, որ անձը պետք է ունենա որակյալ իրավաբանական օգնության իրավունք։ Միաժամանակ խոսեց սոցիալական այդ խավի մասին, այդ կարիքավոր խավի մասին։ Այս պայդրությամբ, օրենսդրությամբ իմ կարծիքով լուծված է սոցիալական անապահով խավը, այսինքն այս երկու հարցերը կարծես թե լուծված են եւ այս առումով կարծում եմ դժվար թե համանդրականության հետ կապված մենք խնդիր ունենք։ Մոտապակայում մենք նույնիսկ կտեսնենք այդպիսի դեպքեր կամ ինչ որ մի անձ հանդես կգա համանդրական դատարանում նման դիմումը, որպեսզի այն նորմը նույնպես հակասահմանադրական եւ անվավեր ճանաչվի։ Ես որպես դատական ծառայող իրավունք ունեմ կանխակալ դիրքորոշում հայտնելու, հաշվի առնելով, որ հարցը պիտի բարձրացվի հենց դատական ացյանում, համանդրական դատարանում։ Խնդրեմ, իրենց իրավունքն է կարող են դիմել եւ հարցերի բոլոր պատասխանը ի վերջո կստանանք համանդրական դատարանի վերջնական որոշմամբ։ Թեև օրենսդրական այս կարգավորման վերաբերյալ փաստաբանական համայնքում բողոքները շատ են, բայց գործնական քայլերը դեռևս շոշափելի չեն։ Անկախ կարծիքների բազմազանությունից մի բան միանշանակ է՝ նորմը վերանայման կարիք ունի։